2017 թվականի հուլիսի 6-ին Cafesjian Արվեստի կենտրոնի արխիվ սրահում կայացավ վերաիմաստավորելով բնությունը ցուցադրության հանդիսավոր բացումը։ Սա կենտրոնի առաջին խմբային նախագիծն է, որի շրջանակներում ներգրավված են 9 հայկին արվեստագետներ։ Բնությունն ու մարդն առանձին-առանձին եւ մարդ-բնություն հարաբերությունները մասնավորապես նրանցից յուրաքանչյուրի ստեղծագործության մեջ, եթե ոչ կենտրոնական, ապա կարևոր տեղ են զբաղեցնում ստանալով բազմաթիվ մեկնաբանություններ։ Կին արվեստագետները անգամ ենթագիտակցորեն առավել շատ են ենթարկված բնության ազդեցությանը, իրենց ստեղծագործություններում ոչ միայն վերաիմաստավորելով բնությունը, այլ առաջին հերթին իմաստավորելով եւ առավել արժևորելով այն։ Նախև առաջ շնորհավորում եմ բոլորիս այս ցուցադրության առիթով։ Շնորհակալություն ձեզ, որ այսօր գտնվում եք Cafesjian Արվեստի կենտրոնում վերաիմաստավորելով բնությունը ցուցահանդեսի բացմանը։ Ես ցանկանում եմ Cafesjian Արվեստի կենտրոնին շնորհակալություն հայտնել բոլոր արվեստագետներին, ում հետ մենք աշխատեցինք։ Կուզեի բոլորի անունը հատուկ նշել՝ Մերի Մուն, Սարկո Մինե, Մոկո Խաչատրյան, Թենի Վարդանյան, Ձիանա Հակոբյան, Արևիկ Արևշատյան, Մանան Թորոսյան, Մայնա Դիլանյան եւ Սոնա Աբգարյան, ով ցավոք սրտի դեռ չի եկել, մի քիչ ուշանում է, բայց մենք որոշեցինք այսպես բացում անել։ Սոնային էլ հատուկ շնորհակալություն, ինքը դեռ կժամանի։ Այս ցուցադրությունը մեր ցուցահանդեսային ծրագրի կարևոր կիզակետերից մեկն է 2017 թվականին, որովհետև մենք վաղուց ցանկանում ենք խմբային այսպիսի պրոյեկտ անել, եւ ուրախ ենք, որ հնարավորություն եղավ հենց բնության թեմայով այս արվեստագիտական ցուցադրությունը անել, այսինքն բնության վերաիմաստավորման առումով, ինչպես է բնությունը իր նոր իմաստը կամ վերաիմաստավորումը գտնում հատկապես կին արվեստագետների ստեղծագործություններում, ովքեր անգամ ենթագիտակցորեն ավելի կարծես ազդված են բնության եւ մեր շրջապատող աշխարհից եւ ավելի ցցուն են ցուցադրում այդ խնդիրները, որ կան կամ այն սիմվոլները, որ զետեղված են։ Արվեստագետները չեն խոսում, նրանց փոխային խոսում են իրենց ստեղծագործությունները։ Ես եւս մեկ անգամ շնորհակալություն հայտնելով ցանկանում եմ հատուկ շեշտել, որ ցուցադրության շրջանակներում նաեւ լույս է տեսել պատկերագիրք, որը հասանելի է մեր հատուկ հյուրերին եւ իհարկե անդամներին։ Իսկ ցուցադրությանը ծանոթանալուց հետո բոլորիդ հրավիրում ենք վերևի հարթակ, այսինքն աստղերի հարթակ, ինչպես նաեւ երեք սուզորդների բացօթյա հարթակը, միասին հյուրասիրություն վայելելու, գինի խմելու եւ միմյանց եւս մեկ անգամ շնորհավորելու այս ցուցադրության արդիվ։